հարավարևելյան շրջաններում հորդարադա գանք մշակութային երկրաշարժին։ Ավելի շուտ գանք վերջին օրերի մշակութային ամենաուշագրավ նորություններից մեկին՝ Արթուր Մեսչյանի հայաստանյան համերգներին։ Դրանք թվով 4-ն էին. առաջինը Գյումրիում, երկրորդը Վանաձորում, մյուս երկուսը մայրաքաղաքում։ Բոլոր համերգներն անցան լեպլեցուն դալիչներում։ Արթուր Մեսչյանի համերգային ելույթների շաբաթն ավարտվում է։ Վերջին համերգը Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում է, ազատ տեղեր չկան։ Դուք որ մեռաք 5 դար առաջ, դուք որ այսօր կմահանաք, նույն ծառից ելնեիք կանաչ և դարձաք նույն հողին ճարակ։ Խորքային երկիչ է, իսկապես արվեստագետ է, բառիս ամենախոր իմաստով ցնցված են։ Կենթանի կատարումը բոլորով ինչ է համատի այդ բանի հետ, և ընդհանրապես Արթուր Մեսչյանը ընկրկնելի է։ Ինք ինչքան շատ համերգ տա, այնքան լավ։ Մենք չափանիշները կորցրել ենք, իսկ Արթուրը նաև չափանիշ է։ Շատ եմ սիրում ես իրեն, շատ ենք սպասում իր վերադարձին։ Ես խփնված ազգասերին ատում եմ, ռամիկ պարոներից ես զարզանդում եմ, էլի մի բան, որ չեմ իշի։ Կիսատպրատություն չսիրող ու դրանից զանձրացած հանդիսատեսը Արթուր Մեսչյանի ամեն երգի հետ ու ամեն երգից հետո ասես օրհնում է ամբողջությունը խենթերի։ Նրա ցանկացած բառ մի մեծ փիլիսոփայություն է։ Մեզ սերնդի աշխարհի ազգի վրա մեծ ազդեցություն է թողել Մեսչյանի երգերը։ Լոս Անջելեսից եմ, 8 տարի ինքն ինձ օգնել է, որ ես այնտեղ ապրեմ մենակության մեջ։ Դու ես արձան, որ դատում ես իմ բախտը, դու ես, որ սիրտս հանձնում գայլերին, լիզում հաստապոր և փոշոտ հատորները, ուր շարադրած եմ բոլորի մեղքերը, և տղամաչափը դահչին անձնավող ամպուշտին։ Մեսչյանին հենց այնպիսին, ինչպիսին գիտեի այստեղ ինքը բեմի վրա։ Այսօր գալիս ենք սենց համերգների, մեզ շատ հարուստ ենք զգում, ուզում ենք, որ հարուստ ազգենք, ըստ մարդկանց շնորհիվ։ Հոգու մաքրություն ստացանք։ Իրոք ծառավ ենք, լավ որակի և շատ հենց հոգուս դուրս եկող բարերի կարոտ ենք։ Պարտեմ, որ մենք ունենք Մեսչյան։ Շոկի վիճակը պատկերացնում եք, շոկային վիճակ, որ տպավորություն հայտնել հնարավոր չի։ Միայն կարելի ասել, երիտասարդ փառք և երիտասարդ օրհնվի Մեսչյանները և կոնկրետ Արթուր Մեսչյանը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ոչ թե ձեր ծափերի համար, այլ ձեր աչքերի համար, իսկապես խորհուրդ եմ շնորհակալում։ Սա Մեսչյանի այս տարվա վերջին համերգն է, հանդիսատեսին կրկին կներկայանա 1 տարի անց։ Որպես վերջաբան հնչում է 240 տարվա պատմություն ունի, Մեսչյանն այն գրել է 17 տարեկանում։ Ուր էիր աստված, և փրկության կանչով երկինքը ծնցվեց, Եթ խաչերին կամված, աղոտում էին ամենք։